EDTECH 2022-ի թեման արհեստական բանականությունն է կրթահարցեր և տեխնոպատասխաններ խորագրով։ Հայաստանում ֆրանսիական համալսարանի և շվեցարական մարդասիրական հիմնադրամի կազմակերպած կրթական տեխնոլոգիաների համաժողովը նպատակ ունի ձևավորելու հարթակ, որտեղ կերկխոսեն կրթությունն ու տեխնոաշխարհը։ Շատ հարցերի լուծում հնարավոր է միայն ոլորտների համագործակցությամբ, այլևս մենակ հնարավոր չի որևէ բան առաջ տանել։ Մինչև Հայաստան գալը ֆրանսիական համալսարանի ռեկտորը աշխատելով Օքսֆորդում արհեստական բանականությունը դիտարկում է լուրջ մարտահրավեր ամբողջ աշխարհի համար։ Հատուկ շեշտում է, աշխարհի համալսարանները գիտակցում են կրթության և տեխնոլոգիաների կապը, կատարում մեծ ներդրումներ նոր արդյունքների համար։ Պրոֆեսոր Վենարը երկու տարբերակ է նշում. կամ ենթարկվում ենք արհեստական բանականությանը հետ մղելով մարդկային ռեսուրսը, կամ մեր կամքին ենք ենթարկում այն տեխնոաշխարհի զարգացման հիմքում դնելով մարդկային բանականությունը։ Վառ օրինակը իմ ձեռքի հեռախոսն է, որին մենք ենթարկվում ենք և որևէ ազդեցություն չունենք, իսկ մյուս տեսանկյունից արհեստական բանականությունը մեր կամքին ենք ենթարկում բարձրագույն կրթության միջոցով, կարող ենք ստեղծել համակարգեր, մշակել և այդպիսով մարդկային ուղեղը կլինի թելադրող։ Արհեստական բանականության սահմանումները շատ են և պետք է հասկանալ արագ զարգացող աշխարհում, որ երկիրը ինչ ուղղությամբ պետք է զարգացնի տեխնովոլորտը։ Համաժողովի բանախոսների կարծիքով այսօրվա աշխարհում, որտեղ շատ են հակամարտությունները և Հայաստանը օրինակներից մեկն է, շատ կարևոր է հասկանալ արհեստական բանականության ուղղությունը անվտանգության ոլորտում։ Թվային աշխարհում յուրաքանչյուրը ունի մի շարք կրկնօրինակներ, որտեղ կարևոր է ինքնության կառավարումը։ Թվային միջավայրը մենք պետք է շատ ուշադիր կառավարենք, որովհետև մեր ինքնությունը արդեն մեկը չէ, մեր ուղերի աշխատանքը, մեր մտքերը, մեր արտահայտած մտքերը և անգամ չարտահայտած մտքերը լայքերի միջոցով ամենը գրանցվում է, ու մենք ձևավորում ենք մեր հետագծերը, մի շարք հետագծերը, որոնք որ սինթեզում ենք կամ չէ սինթեզում թվային աշխարհում։ Համաժողովի ընթացքում պանելային քննարկումներին հնչած գաղափարների հիման վրա մասնագետները Հայաստանի համար կկազմեն արհեստական բանականության ճանապարհային քարտեզ, նաև կմշակեն առանձին փաթեթ կրթության և տեխնոլոգիական ընկերությունների համատեղ արդյունավետ աշխատանքի համար։ Վահե Դավթյան, Հակոբ Թումանյան, Լուրեր։